Գաղտնիք չեմ ասի, որ Հայաստանում խորը ճգնաժամ է։ Ինչից սկսեց այս ճգնաժամը։ Ճգնաժամը այսօր չէ առաջացել, ուղակի գնալով խորացել է։ Եկեք չխափենք իրար։ 3.5 տարի է մենք ճգնաժամի մեջ ենք։ Բարեկամը բարեկամի հետ պարակտված է, եղբայրը եղբոր դեմ է, անգամ կարևոր չէ թե ով է ճիշտ կամ սխալ, կա այդ ճգնաժամը։ Մենք մեզ մաշելով հասանք մինչև պատերազմին ու հենց առաջին օրից խորացավ, երբ պատերազմ բերածն ու պատերազմը վարողը հայտարարեց, թե եկեք պայմանավորվենք, որ ինչ է լինի, մենք մեզ պարտված չենք համարելու, այդտեղից խորացավ։ 44 օր բարձր լարվածություն ապահովեցին ու խափեցին, հիմարացրին, ճիշտը խոսողների դեմ ատելություն առաջ բերեցին, ամեն ինչ վարի տվին ու մի օր էլ ասացին ժողովուրդ, հողերը տվել ենք։ Եթե Արցախ ամբողջությամբ չհանձնենք, էլի զոհեր ենք տալու։ Քեզ անգամ ընտրության առաջ չկանգնեցրին, որ դու որոշես, ասեցին, արդեն պարտվել ենք, ես էլ ստորագրելով ենք տվել։ Մարդիկ ոտքի ելան։ Անգամ 1000 հոգանոց միտինգը նամուսով իշխանության համար պետք է առիթ լիներ հրաժարական տալու և բեռից ազատվելու համար։ Չէ, կապիտուլյացիոն բեռից չէ, զոհերի բեռից չէ, պարտվելուց հետո երկրի կառավարումը շարունակելու բեռից։ Նամուսը ուր։ Այս վիճակին հասցրած թիմը ասաց, մնում ենք։ Ինչ է եղել, որ 5000-ը մահացել են, բայց 25000-ը հոչ են մահացել։ Սրանք չունեցան այդքան արժանապատվություն, որ ասեն, մենք գնում ենք։ Չկարողացան, ասացին, չէ, մենք մնում ենք, որպեսզի պատասխան չտանք։ Նիկոլն ասաց, բայց 6 ամիս ժամանակ տվեք, այս 15 կետը անեմ, երկիրը բերեմ Շողուլի ու կետ առ կետ հաշվետվություն տամ, այդ ժամանակ կխոսենք։ Բնականաբար 6 ամսում մատը մատին չխփեց, ոչ մի կետ չկատարեց։ Մարդ ժողովուրդ ոչ միայն չկատարեց 2.5 տարվա խոստումները, երկրի տարածքային ամբողջականությունը սրբորեն պաշտպանելու երդումը, ոչ միայն չպահպանեց սահմանադրության կարևոր կետերը, այլև ինքն ընդամենը մի քանի օրվա կտրվածքով խոստացածը չկարողացավ կատարել։ Ասած դե լավ, բան չկա, եկեք գնանք ընտրության։ Ընտրություններում էլ ինչ ասես արեց, ինչքան վարչական ռեսուրս ասեց օգտագործեց, էլ կաշարք պետական մակարդակով, ճնշումներ, ձերբակալություններ, մարդկանց գլխին սարկոցիներ, մենակ թե իշխանությունը չհանձնի ուրիշներին, ընդ որում գիտեր, որ իշխանությունը պետք է հանձնի լավագույն դեպքում մարդկանց, որոնք մի անգամ անցել են ծանր բերիտակով ու պատվով են անցել։ Չէ, ասաց, մնալու եմ, դեռ բաներ ունեմ անելու։ Լավ, հիմա հասկանանք, ինչ են անում հիմա։ Ոչ մի նորմալ բան։ Արդյոք մեր երկրում կա որևէ հարց, որ Նիկոլ Փաշինյանի իշխանությունը լուծել է, եկեք անկեղծ լինենք։ Չէ, խոսքը հայ ժողովրդի մասին է, ադրբիջանցիների համար բոլ-բոլ արել է, հայերի համար։ Թող թեկուզ են ամենահավատարիմ Նիկոլական ասի, թե ինչ նորմալ բան է արել Նիկոլ Փաշինյանը մեր երկրի համար, իր համար, քաղաքացու համար։ Դու անձամբ ինչ ես օգտվել։ Մենք գիտենք, ով ինչ զրկանքներ է կրել, դա լավ գիտենք, ով ինչպես է տուժել, բայց օգուտ ստացած քաղաքացիները ովքեր են։ Ալեն Սիմոնյանի աղբոր անունը չտակ։ Որ չգիտենք ինչ էր անում, բայց հիմա խոշոր տենդերներ է շահում։ Տնով դեպուտատ դարձած Լենա Նազարյանեն անունը չտակ։ Սովորական, ինչպես ասում են, շարքային քաղաքացու անուն տվեք։ Օգուտ քաղաց մարդիկ կարող է մի ձեռքի մատերի վրա հաշվեք։ Լավ, բա հետոն։ Մեծ իշխանություն տվեցիր, կարելի ասել անսահմանափակ, երկիրը հերն անիծեց, հողերը հանձնեց, երեխեքին դրեց գերեզման, աղքատությունը ավելացրեց, տնտեսության հեր անիծեց, բա դու քաղաքացի ես, այս ամենին շարունակելու ես հանգիստ վերաբերվել, թե պետք է ասես, չէ, ես այս երկրի տերն եմ, պիտի դիմադրեմ այս խայտառակ ընթացքին, որը շարունակում են։ Ես միշտ լսում եմ, որ ասում են, թող մի բան անեն, մասնակցենք։ Հիմա մեր երկրում դիմադրության գործընթացը այս պահին հանրահավաքն է։ Ու եթե քո նպատակը համընկնում է հանրահավաք անողների նպատակին, այն է դիմադրության օջախներ ստեղծել և հասնել այս իշխանության ռադանելուն, ուրեմն պետք է մասնակցես։ Պետք է չասես, այս ելույթ ունեցողին չեմ սիրում, սա բոյով է, սա կոլոտ է, հիմա այդ թեման չէ։ Այսպես ապրելը ում է դուր գալիս։ Մեծամասնությանը դուր չի գալիս, ուրեմն պետք է մասնակցել։ Մարդիկ ճիշտ են ընտրել կարգախոսը, դիմադրիր, դու անընդհատ կորուստներ ես ունենում, դու զոհեր ես տալիս, երկրի կեսը հանձնում են, գնում են կզած բանակցում են,
տնտեսությունը քայքայում են, բյուջեի փողերը մեջ-մեջ են անում, դու սենց ես ուզում ապրել։ Քեզանից գողացել են քո հաղթանակի տոները, քո տոն օրերը, ավելացրել են սկո օրեր, նվաստացման օրեր։ Այսպես մնանք, որ ինչ լինի։ Ինչ համոզեք, որ եթե ամեն ինչ այսպես մնա, լավ է լինելու։ Չի լինելու, չէ՞ լավ։ Բոլորս ենք վստահ։ Չկա մի բան, որի համար կարող ես հանդուրժել այս կապիտուլյանտներին։ Քո գրպանի վրա ազդում են, երկրի վրա ազդում են, մարդու կյանքի վրա ազդում են, հարաբերությունները փչացնում են, տանում են գերեզման, հանուն ինչի պետք է մնան, որ ում լավ լինի, Ալիևի։ Մենք գիտենք, որ դժգոհ ես, որ բողոքում ես, դե արի մասնակցիր, դիմադրիր։ Մենք ճոր չեն կարողանում պլանավորել մեր ապագան։ Պետք է հիմա մարդիկ երեխաներին կրթության տային, բիզնես անեին, կյանքը վայելեին, միակ կյանքը։ Դրա փոխարեն անընդհատ գզվրտոսներ, օրվա կուրսով ապրում ենք, ու ոչ մեկս չգիտի, թե ինքը ինչ է անելու, ասենք, երկու ամիս հետո, որովհետև այս իշխանության պատճառով իր վաղվա վրա էլ գարանտիա չունի։ Հայաստանը չի կարող զարգացնել, առաջ տանել մեկը, որը պարտության խորհրդանիշ է, պետք է նրան դիմադրել։ Առանց դիմադրության իշխանությունն անում է ինչ ցանկանում է ու սխալը գործում է սխալի հետևից։ Դիմադրություն չունենալու պատճառով էր կապիտուլյացիան։ Մայիսի 12-ին մեր երկրի տարածք ներխուժել է։ Դիմադրությունը սրանց կստիպի հեռանալ։ Այո, մենք ուզում ենք ապրել խաղաղ երկրում, բայց երբ Նիկոլն է ղեկավարում երկիրը, խաղաղություն չի լինելու ոչ սահմաններին, ոչ երկրի ներսում, ոչ մեր տներում, կարճ ասած։ Ոչ ոք հանրահավաքի չի գալիս և դիմադրությունը չի սկսում ոչ Հայաստան դաշինքի և ոչ էլ առավելևս նրա առաջնորդի համար։ Դուք գնում եք ամեն մեկը ձեզ համար, ձեր ապագայի համար, ձերը լավից վատից ապրել եք, ձեր երեխեքի ապագայի համար։ Գնում եք, որ կարողանաք մնալ Հայաստանում, որ ապրեք հարևանի հետ հայ, որ ձեր բիզնեսի վրա աշխատեք, ոչ թե թուրք բիզնեսմենի։ Ոչ մեկդ միտինգի գնալով ոչ մեկին լավություն չեք անում, լավություն անում եք ձեզ, բայց հանրահավաքին չգալով վատություն եք անում բոլորին։ Եվ ուրեմն պետք է նոյեմբերի 8-ին, ժամը 18-ին լինել ազատության հրապարակում, մասնակցել այն բոլոր գործընթացներին, որը կորոշվի հանրահավաքի օրը։ Պետք է յուրաքանչյուրը անի իրենից կախված քայլերը այս իշխանությանը հեռացնելու համար։ Դա հենց ձեզ է պետք, ու արդեն ասացի, թե ինչու։